Մի՛ապեմ։ Պաճան Բայց նախ բոլորին շնորհակալություն եմ հայտնում այսօրվա լուսաբանման համար։ Մենք գտնվում ենք մեր Հայեկվե քաղաքացիական օրենսդրական նախաձեռնության կարևոր հանգրվանում։ Այսօր մենք Հայեկվեի օրենսդրական նախաձեռնությանը միացած բոլոր քաղաքացիների, ավելի քան 58,000 քաղաքացիների ստորագրությունները պաշտոնապես հանձնում ենք կենտրոնական ընտրական հանձնաժողովին։ Սա մի քիչ երկար գործընթաց է եւ մարդիկ նույնիսկ մի քիչ տարակուսում են, ինչու այնքան երկար տևում, ցավոք դա օրենքով է պայմանավորված։ Մենք նույնիսկ սահմանված ժամկետից շուտ ենք հանձնում, բայց մի քանի կարևոր բան նշեմ։ Առաջինը, այս ընթացքում ստորագրավաքի ավարտից հետո մենք 58,000 բոլոր ստորագրությունները թվայնացրել ենք, վերամշակել ենք, պարզել ենք սխալների տոկոսը, որը մեր կարծիքով չի գերազանցում 0.5% ընդամենը, այսինքն այդ իմաստով մենք բավական վստահ ենք, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը որևէ առիթ չի ունենա, այսպես ասած, մերժել քաղաքացիներին։ Դա շատ կարևոր է, որպեսզի այսքան հսկայական աշխատանքից հետո հանգարց այդպիսի առիթ չտանք։ Այսօր մենք ստորագրությունները կհանձնենք, կենտրոնական ընտրական հանձնաժողովը կունենա 1 ամիս դա վավերացնելու համար։ Մենք հուսով ենք, որ դա ավելի շուտ տեղի կունենա, բայց մյուս կողմից դուք գիտեք, որ այսօր Երևանում նաև ընտրական գործընթաց է ընթանում, կենտրոնական ընտրական հանձնաժողովը նաև այդ գործընթացն է համակարգում, ուստի նա նաև զբաղված է այդ հարցերով։ Հուսով ենք նա կարողանա ճիշտ բաշխել իր ռեսուրսները եւ մեր հետ կապված աշխատանքը եւս ավարտի։ Այն պահից սկսած, երբ որ մենք կենտրոնական ընտրական հանձնաժողովից ստանանք վավերացումը քաղաքացիների ստորագրությունների, մենք այդ ստորագրություններով եւ օրենքի նախագծով կմտնենք ազգային ժողով։ Եվ պետք է սպասեք, որ դա է լինելու, այսպես ասած, այս գործողության կուլմինացիան, որովհետեւ մենք բացարձակ վճռական ենք տրամադրված, որպեսզի ազգային ժողովում օրենքի նախագիծը ընդունվի։ Դուք տեսնում եք այսօր Արցախում ինչա տեղի ունենում, դուք տեսնում եք նրա մասին, որ համաշխարհային ուժային կենտրոնները բաց տեքստով մեղադրում են Նիկոլ Փաշինյանին Արցախը հանձնելու եւ այնտեղ ողբերգություն ստեղծելու մեջ, եւ մենք վճռական ենք տրամադրված այդ ողբերգությունը կասեցնելու։ Մենք քաղաքացիներս չեն կարող այսօր պարզապես զենք վերցնել, գնալ կռվել, դա անիմաստ կլինի։ Կռվում են պետությունները, բայց մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսզի մեր պետությունը տեր կանգնի իր 120,000 քաղաքացիներին, մեր հայրենիքի տարածքին, մեր քաղաքացիական իրավունքներին։ Մենք ընտրել ենք այս ճանապարհը, ընթացքում փորձ ցույց տվեց, որ այդ ճանապարհը ճիշտ է, մեր համակարգացիները դա հասկացան, մեզ աջակցեցին, հիմա մենք պետք է հետամուտ լինենք, որպեսզի իրանց ստորագրությունները վերածվեն օրենքի, իսկ օրենքը վերածվի համապատասխանաբար այն գործողությունների, որը կկանխի Արցախի
հանձնումը, Արցախի հայաթափումը, Արցախի մեր համակարգացների, մեր քույրերի եւ եղբայրների ցեղասպանությունը մեր աչքի առաջ։ Մենք չպետք է անտարբեր լինենք, այս ամեն ինչը արվել է նրա համար, որպեսզի մենք որպես պետություն կարողանանք գործողություն անենք։ Եվ ձեզ շնորհակալություն եմ հայտնում եւս մի անգամ, որ ամբողջ այս ընթացքում մեր կողքին եք եղել, օգնել եք լուսաբանել մեր գործողությունները, օգնել եք մեր խոսքը հասցնել մեր քաղաքացիներին։ Դա կարևորագույն գրավականներ նրանում, որպեսզի մեր քաղաքացիները աջակցեն այս նախաձեռնությանը։ Պարոն Շահլաբյան, ինչ ուսուն եք, որ ԿՊ-ն այնուամենայնիվ կոմ կքվյարկի, եթե մտնի։ Ես չեմ կարծում, որ ԿՊ-ն ցանկանում է կոմ քվյարկել, բայց ես կարծում եմ, որ մենք բոլորս միասին պետք է ԿՊ-ին հարկադրենք դանել։ Դուք տեսնում եք այսօրվա անդրաշավը Երևանում, տեսնում եք, թե ինչպես է ԿՊ-ի ներկայացուցիչը ամեն անգամ փորձում խոսակցությունը տեղափոխել ասֆալտի եւ մանկապարտեզների շուրջը։ Եվ ասֆալտը եւ մանկապարտեզը կարեւոր են, բայց դրանք ավելի կարեւոր չեն, քան մեր 120,000 քաղաքացիների կյանքի իրավունքը։ Կյանքի իրավունքը, նրանց կյանքի իրավունքն է վտանգված։ Մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի ցույց տանք, որ մենք հետամուտ ենք մեր համակարգացիների կյանքի իրավունքին, իրանց արժանապատվությանը, իրանց տանը ապրելու իրավունքին։ Դա ամենաառաջնայինն է։ Եվ եթե ԿՊ-ն դրան դեմ գնա, ես կարծում եմ մենք ԿՊ-ին պետք է ուղարկենք պատմության աղբանոց, ուրիշ որևէ ճանապարհ չկա, իրանց չընտրելով, ամենաառաջիներտին իրանց չընտրելով։ Մենք պետք է մեր խոսքը հասցնենք մեր համակարգացիներին, մենք մեր ամեն համակարգացի պետք է հասկանա, որ քանի կա ԿՊ-ն, իրանք վտանգված են, իրանցից յուրաքանչյուրի կյանքի իրավունքը, սեփականության իրավունքը, հարազատ երկրում ապրելու իրավունքը վտանգված է։ Մարդիկ պետք է դա հասկանան, մարդիկ պետք է հասկանան, որ կամ իրանց կյանքն է, կամ մեր երկիրն է, կամ Հայաստանն է, կամ ԿՊ-ն է, ուրիշ ընտրություն չի լինելու։ Ներառված են մոտ 800 ստորագրություն էլեկտրոնայինը, բայց իրականում ձեզ ասեմ, որ էլեկտրոնային ստորագրությունները շատ ավելին կարող են լինել, եթե կենտրոնական ընտրական հանձնաժողովը եւ նրա հետ կապված որոշակի կառույցներ, որոնք համակարգում են այդ կայքը, արհեստական խոչընդոտներ չստեղծեն։ Լավ, բան չլեգան, նաեւ դուք գործընթացներին մասնակից լինելու հայտ եք ներկայացրել, պատասխանել են ձեզ։ Կնայեք, որ մո գործընթացները։ Ստուգելու, ծեր։ Այդ ես խնդրեմ պարոն Պետրոսյանը, հա, դրա մասին։ Բանավոր պատասխանել են, արգղները այսօր փակված կներկայացնենք կենտրոնական ընտրական հանձնաժողովին, դուք կտեսնեք, բանավոր պայմանավորվել են, որ մեր ներկայությամբ լինելու, նույնիսկ երևի մի հոգի չէ, մի քանի հոգով ներսում լինենք։ Всё, գնա։ Ուշադրություն եւ խնամք ենք դրսեւորել, որպեսզի ոչ մի ստորագրություն չկորչի, եւ հիմա էլ սա ցույց տալով որպես խորհրդանշական նշան, ուզում ենք ասենք, մենք հետամուտ ենք լինելու, որպեսզի այս ստորագրությունները տեղ հասնեն, բայց նաեւ մեր բոլոր քաղաքացիներին կոչ ենք անում։ Սիրելիներ, ձեր ստորագրություններին պետքա գաք տեր կանգնեք։ Պետքա գաք տեր կանգնեք։ Մենք կռվում ենք հրեշավոր թշնամու դեմ։ Մենք կարող ենք հաղթել, եթե միասնական լինենք եւ տեր կանգնենք մեր ստորագրությունների, այս ստորագրությունները մեր կամքի արտահայտությունն է։ Շնորհակալություն։
Mi dope. Spasek hat nie reichen. Տերով կամրացնենք եւ կստորագրենք եւ մենք եւ դուք եւ ձեզ նախորդ տեղյակ կպահենք նախնական ըստ մեր գրաֆիկի եթե հասցնենք երկու շաբթի կսկսենք ստուգումները մենք դրա համար ձեզ նախորդ տեղյակ կպահենք նորից մեկ անգամ հավանաբար ժամը 11-ից մշտապես կարող են երկու ներկայացուցիչ լինել նախաձեռնությունից, ընդ որում մեկը կարող է լիազոր ներկայացուցիչը լինել իր կայականով, իսկ մյուսը իր կողմից ստահած կամ ինչ-որ փաստաթղթով այդ վստահ կամ ձեր հետ բերեք կամ ինչ-որ փաստաթղթով, հա, լիազորագրով իրեն ուղարկեք եւ այդքան այս պահի դրությամբ բոլոր ստորագրությունները, բոլոր թերթերի կենտրոնական կոնտրական հասարժողով պատրաստվում է մուտք անել համակարգ, որպեսզի ստուգման հետ կապված ոչ մի խնդիր եւ ոչ մի կիսատ բան չլինի, չմնա։ Հիմա մենք առնվազն երկու կողմից ամեն արգը կփակցնենք, խնդրեմ կենտրոնական կոնտրական հասարժողի անդամների օգնել ինձ։
Ուղղեմ դուք որպես լիազոր ստորագրեք բոլոր թերթերի վրա։ Եթե ձեր կողմից մարտավորված համաշխարհային հասցնենք մեր ուսումնական եւ ռեսուրս կենտրոն, որտեղ պատրաստվում ենք իրականացնել ստորագրության արդյունքների Ռաթիշկ զանգենք, նախնական մենք պլանավորել ենք այնպես, ինչպես ասացին, կենտրոնական դրական հանձնաժողովը հատուկ ծրագիր է պատվիրել այդ ստուգումներ իրականացնելու համար, խնդիրը կարող միայն լինի նա, որ ծրագիրը դեռ պատրաստ չլինի, վերջնական հավաքակչային ծրագիրը, միայն դա կարող լինի խնդիր, հակառակ դեպքում եթե այդպիսի խնդիր չլինի, ապա երկուշաբթի օրը ժամը 11:00-ին կսկսենք, ես ասեմ, որ նաև կենտրոնական դրական հանձնաժողովը դիմել է լիազոր մարմին և օգոստոսի 19-ի դրությամբ ստացել է ընտրողների ցուցակը, այսինքն բոլոր այն անձանց ցուցակը, ովքեր իրավունք ունեն ստորագրել նախաձեռնության, ստորագրություն միանալ նախաձեռնության. Ասում, բայց այն ևս մեկ հարց է, գուցե մի քիչ ֆորմալ է, բայց գուցե մենք արձանագրություն կհանձնենք, որ սա հանձնենք ձեզ։ Մենք դրա մասին մտածել ենք, ուղղակի ինչ-որ հիմա տեղի ունեցավ, ինձ թվում ավելին է, քան արձանագրությունը, դրա համար չեն կարել դա, կարող ենք հենց հիմա անել, եթե ցանկանում եք, կարող եք տեքստը ասել իմ օգնական ուղղակի արձանագրություն, կարող ենք ձեռքով գրել ինչպես, որ դուք ուզում եք, մենք ուղղակի մտածեցինք, որ սա ավելին է, քան արձանագրությունը։ Մեդիայի ներկայացուցիչների արկայությունը արդեն խոսում է այն մասին, որ ես մեր լրագրողներին ուղղակի ուզում եմ ասել, նախ շնորհակալություն հետևողական լուսաբանելու համար այս գործընթացը։ Մենք լիահույս ենք, որ կենտրոնական դրական հանձնաժողովի հետ պրոցեսի օրինականությունը կտանենք մինչև վերջ, և առաջիկայում հենց երկուշաբթի օրվանից սկսած արդեն բուն պրոցեսի մեկնարկը տրվում է, և կարծում եմ, որ առաջիկա մեկ ամսվա, մեկ-երկու ամսվա ընթացքում մենք բավական հետաքրքիր իրադարձությունների հականատես ենք լինելու, և ոչ միայն մեր ստորագրություններով, այլ նաև մեր ֆիզիկական ներկայությամբ գործող իշխանությանը, որը որդ է գրել է հակառակ կուրս, այն ինչ դրված է ՀՀԿՎ-ին, մենք տանելու ենք մինչև վերջ։ Շնորհակալություն։ Մեր ապակաղաքական լինելու տարածքը դուք իհարկե իրավունք ունեք ցանկացած բան արտահայտելու, բայց ներքևում անգամ մենք ունենք դրա համար հատուկ տարածք, կարող եք շարունակել։ Շնորհակալ ենք ձեզ։ Ձեզ ենք շնորհակալ։ Բարի ընթացք ենք պահում ձեզ։ Մենք դրա համար ունենք մեկ ամիս օրինակ սահմանված, լիահույս ենք, որ կհասցնենք այդ ժամկետը։ Եթե ավելի շուտ ավարտենք, ավելի լավ։ Ես ձեզ միջից անկեղծ ասեմ, որ ստորագրությունների վերամշակման պրոցեսը արագ չի, ասենք մեր մոտ տևեց 3 շաբաթ թվայնացումը, դուք թվայնացում անելու եք,
Այո, մենք ստուգելու ենք էլեկտրոնային ծրագրի օգնությամբ հատուկ պատվիրված ծրագրի, որը ստորագրահավաքը ստուգելու համար է պատվիրված եւ պատրաստում ենք։ Իքլայնացում ինքնին բանա, պրոցեսը մենք պատրաստ ենք փորձում բացան ձեր հետ այդ ամբողջ պրոցեսը անցնել բնականաբար։ Ենթադրում ենք, որ իսկապես կենտրոնական օտարական հանձնաժողովը կկարտարի իր առաքելությունը, որը ապակհաղաքական է, սահմանված է օրենքներով եւ մեր սահմանադրությամբ, եւ մենք է պատրաստ ենք իսկապես անկեղծ եւ շահագրգիռ։ Ես ձեզ վստահ եմ, որ այդպես կլինի եւ խնդրում ոչ միայն ասում, որ իրավունք ունեք, որ առնվազն երկու ներկայացուցիչ միշտ ձեզանից այն տարածքում, այն սրահում, որտեղ որ իրականացվում է ստորագրահավաքի ստուգման գործառույթը, եւ ասեմ, որ ամեն օր այսպես բացելուց հետո փակելու ենք, ստորագրելու ենք եւ ստուգածը, եւ չստուգածը, եւ դրա համար շատ կարեւոր է, որ ձեր ներկայացուցիչը միշտ լինի, բացելուց ներկա լինի, փակելուց ստորագրի, որպեսզի այդ օրը քննի չթե։ Ова арцали зазанц. Ներկայացնեմ ձեզ գործընթացի ժամանակացույցը, դուք բոլորը ականատես էիք ստորագրությունների հանձմանը կենտրոնական օտարական հանձնաժողովի քարտուղար պարոն Սմբատյանին, տեսակ, որ դրանք բոլորը կնքվեցին համապատասխանաբար, եւ բաժանեմ, այո, կնքվեցին, ստորագրվեցին, գործընթացը բաժանեմ երկու մասի, տեխնիկականի, քաղաքականի։ Տեխնիկականը հետեւյալն է, տուփերը պետք է բացվեն, ձևաթերթիկները, որոնք այնտեղ կան, մոտապես 6200 ձևաթերթիկ կա, որոնց վրա ստորագրությունները հավաքված են։ Ձևաթերթիկները պետք է հանվեն, սկանավորվեն, կա ծրագիր, որով դա պետք է ստուգվի իրանց կողմից, մենք չգիտենք իրանց մոտ ինչ ծրագիր է, մենք ևս ինքներս դա արել ենք, սկանավորել ենք, թվայնացրել ենք, և համապատասխանաբար ամբողջ այդ բազան մեր մոտ հիմա թվային տեսքով կա, բնականաբար գաղտնի տեղում պահված, որովհետև կա մարդկանց տվյալների պաշտպանության խնդիր։ Հիմա նույնը պետք է կենտրոնական օտարական հանձնաժողովը իրականացնի, ենթադրաբար ևս մարդկանց անձնական տվյալները պաշտպանելով, և մեր հետ ստուգելով, որ բոլոր այդ ստորագրությունները, որոնք այնտեղ կան,
դրանք վավեր ստորագրություններ են, մենք դրա մեջ կասկած չունենք, ինչպես ես արդեն ասացի, մեր ստուգումը ցույց է տվել, որ սխալի տոկոսը 0.5% չգերազանցում, իսկ մենք հավաքել ենք 58000 ստորագրություններ, այն դեպքում, երբ որ անհրաժեշտ նվազագույնը 50000-ն է։ Հիմա դա, այսպես ասած, տեխնիկական կողմն է, հուսով ենք, որ տեխնիկական կողմը 1 ամսվա ընթացքում ավարտված կլինի, հուսով ենք, որ նույնիսկ ավելի շուտ։ Դրանից հետո մեր նախաձեռնող խումբը իրավունք է ստանում օրենքի նախագիծը մտցնել ազգային ժողով, եւ հենց այդտեղ է սկսվում ամենահետաքրքիրը, որովհետեւ տեղի ունենալու օրենքի նախագծի քննարկում գլխադասային հանձնաժողովում, դա պետաիրավական հանձնաժողովն է, տեղի ունենալու հանրային լսումներ, տեղի ունենալու օրենքի նախագծի քննարկումը լիագումար նիստում առաջին ընթերցմամբ եւ ենթադրաբար նաեւ երկրորդ ընթերցմամբ։ Մեր համար բացարձակ անհրաժեշտ է, բացարձակ կարևոր է, եւ ես խորհրդս հասցեագրում եմ մեր բոլոր քաղաքացիներին, որոնք եւ մասնակցել են ստորագրավաքին եւ նաեւ աջակցում են այս գաղափարը, մասնապես նաեւ այս քաղաքացիներին, որոնք մեզ միանում են հիմա։ Բասեք, եկեք ողջունենք իրենց։ Ես նաև նախ ուզում եմ ողջունեմ մեր բոլոր քույրերին, որոնք միացել են Բաբոն Տերա նախաձեռնությունից։ Կեցեք եւ ընդհանրապես ասած, ես կարծում եմ, որ տեսեք, տարբեր ուղություններից վտակներ են հոսում ու լցվում են մեծ հայկական գետի մեջ։ Այդ մեծ հայկական գետի իմաստը նրանում է, որ գործող իշխանությունը իսկապես մանդատ չունի ոչ Արցախ հանձնելու, ոչ Հայաստան հանձնելու, ոչ մեր պատմական հիշողությունը ջնջելու, ոչ մեր սրտից Արարատ լեռը հանելու, այդ ոչ մի բանի մանդատը իսկապես նա չունի, եւ այս պայքարը դրա համար է սկսել, եւ մենք ուրախ ենք, որ այդ պայքարին նորանոր խմբեր եւ նախաձեռնություններ են միանում, որովհետեւ սա պայքարը մեր լինելության համար, սա քաղաքականություն չի, սա պայքարը մեր լինելության համար։ Հիմա վերադառնում ենք այդին, որից ես ընդհատվեցի, այն պահին, երբ որ մեր քույրերը մեզ միացան։ Ուրեմն այն պահից, երբ որ օրենքի նախագիծը մտնի ազգային ժողով եւ սկսի անցնել համապատասխան փուլերով, բացարձակ առանցքային է, բացարձակ կրիտիկական է, որ մեր բոլոր քաղաքացիները, որոնք միացել են հայակային, եւ մեր բոլոր քաղաքացիները, որոնք պատրաստ էին միանալ, բայց տարբեր պատճառներով չեն հասցրել, մտածել են, որ օրինակ հաջորդ ստորագրավաքի ժամանակ կգան եւ այլն, ոչ, սիրելիներս, մի սպասեք հաջորդ ստորագրավաքին։ Եկ պետք է գաք ազգային ժողովի պատերի տակ եւ պահանջեք, որպեսզի այս օրենքը ընդունվի։ Պահանջեք, այս օրենքը առանցքային է, նա մեր լինելիության հետ կապված օրենք է։ Սա օրենք չի, ենթադրենք փողոցում ասֆալտ փռելու կամ մանկապարտեզները կառուցելու կամ ինչ-որ մի հատ առանձին վերցած կարևոր, բայց բոլոր դեպքերում նեղ հարցի շուրջը։ Սա օրենք է մեր լինելության մասին, մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի այս օրենքը անցնի հենց ազգային ժողովում, ոչ թե մենք հերթական հետո փուլերի գնանք։ Այս օրենքը պետք է անցնի ազգային ժողովում, եւ մենք ամեն ինչ անելու ենք, եւ մեր բոլոր աջակիցները նաեւ ամեն ինչ պետք է անեն, որպեսզի օրենք անցնի առաջի փուլում։ Մեզ շատերը հարց են տալիս, արդյոք ԿՊ-ն դրա համար կքվեարկի։ ԿՊ-ն բնականաբար այս ամեն ինչի, այս ձախողության հիմնական քաղաքական պատասխանատուն է։ Իրանք են բերանով դրա մանդատը չունենալով, իրավունքը չունենալով հայտարարել, որ ճանաչում են Արցախը Ադրբեջանի կազմում։ Դրա բացարձակ որևէ իրավունքը չունենալով դա արգելում է եւ մեր անկախության հռչակագիրը, եւ 92 թվականի հուլիսի 8-ի ազգային ժողովի որոշումը։ Իրանք դրա իրավունքը չունեն։ Իրանք պետք է գիտակցեն, որ սա վերջին հնարավորությունն է իրանց համար, վերջին հնարավորությունը գալ կանգնել ժողովրդի կողքին,
իրան ժամանակին ընտրել է ժողովուրդը, բայց իրան լրիվ կտրվել են ժողովրդից, փոխվել են։ Սա վերջի հնարավորությունն է գալ կանգնել ժողովրդի կողքին։ Այլապես ժողովուրդը ցույց է տվել արդեն դա մի քանի անգամ։ Նայես իշխանություններին կմաքրի ուղակի։ Այս իշխանություններին ժողովրդական գետը, որը այստեղ շուրջ արդեն հավաքված է, դուք էլ բոլորը տեսնում եք, նա կմաքրի այս իշխանություններին։ Մենք այս իշխանություններին վերջի շանսն ենք տալիս։ Շնորհակալություն։ Արցախցիները անում են, այն է ֆիզիկապես դիմանալ սովի, ճնշման, կյանքի վտանգի, առևանգումների, որոշ հակահայրենիք գործիչների, հստակ պրոադրբեջանական գործունեության պայմաններում միևնույն է հերոսաբար դիմանալը, այնպես որ Ստեփանակերտում այն ամենը ինչ հնարավոր է Արցախի եւ Հայաստանի փրկության համար իրենք անում են։ Հերթը մերն է, հերթը Երևանինն է, եւ իրականում հենց այստեղ պիտի որոշվի եւ Արցախի եւ Հայաստանի ապագան ու ճակատագիրը։ Ես շատ կարեւորում եմ, որպեսզի մեր քաղաքացիները այս նախաձեռնության հետ կապված մի կարեւոր փաստի ուշադրություն դարձնեն։ Հայակվե նախաձեռնությունը պարզապես ավելացնում է պատիժ նրա համար, ինչ գրված է մեր սահմանադրության մեջ։ Ինչի համար եմ ես սրան ուշադրություն դարձնում, որովհետև Փաշինյանը այդ իր փոփոխությունների շքերթի մեջ, զինանշան, օրհներ եւ այլն, արդեն իսկ դաշտ է նետում սահմանադրության փոփոխության խնդիրը։ Դրա համար եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնեմ մեր քաղաքացիներին, այն ինչի համար պատիժ է նախատեսում Հայակվեի կողմից առաջարկված օրինագիծը, արդեն իսկ արկա է մեր սահմանադրության մեջ, որևէ նոր բան չի ավելանում այն սահմանադրության, որը մեր պայքարով, մեր հայրերի արյամբ ու քրտինքով կերտած պետության սահմանադրությունը։ Այնպես որ Հայակվե նախաձեռնությանը, բնականաբար, ինչպես եւ բազմիցս հայտարարել եմ, կողմ եմ եւ վստահ եմ, որ այստեղ քննարկելու որևէ բան չկա։ Իհարկե Հայաստանի Հանրապետության օրենքով այն պաշտոնյան, որը կհանդգնի հայտարարել, որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում, պիտի պատիժ կրի ու կրի շատ ծանր, թե իրավական եւ թե բարոյական։ Ինքնորոշումից հրաժարվելու մասին նաև անկախության հռչակագրում կա։ Նիկոլ Փաշինյանը հռչակագրի հերթականը տարելիցի օրն ասաց, որ այդ հռչակագիրը, որը մեր անկախության հիմքն է դրել, հիմա մեր անկախությունը վտանգում է։ Այս համատեքստում ինչ եք ասում, որ կարողանանք ԿՊ-ին համոզել, որ ամեն դեպքում այս նախաձեռնությունը եւ այս Ես հետ ուլ տակ ես հարցին երկու մասով պատասխանում։ Առաջինը, Հայաստանի Հանրապետության անկախությունը վտանգում է Նիկոլ Փաշինյանը։ Միակ վտանգը, որ ես պահին կա, Նիկոլ Վովայի Փաշինյանը։ Դա առաջին։ Երկրորդ, կներեք, բայց ես ԿՊ-ին ոչ մի բան համոզելու խնդիր չունեմ։ ԿՊ-ն պիտի հասկանա, իրենց երեսփոխանները պիտի հասկանան, որ եթե ճիշտ կողմը պատմության ընտրել չկարողանան, ապա իրենք, իրենց սերունդները, իրենց հարազատները հավերժ կրելու են այն խարանը, այն պիտակը, որը արդեն իսկ յուրացրել է, ընդ որում ոնց հասկանում եմ, բավական հպարտ է դրանով Նիկոլ Փաշինյանը։ Շատ պարզ է ամեն ինչ։ Կամ դու օգնում ես հայրենազրկվելուն, կամ դու դրա դեմ պայքարում ես։ Այնպես որ ես ԿՊ-ին ոչ մի բան համոզելու կամ բացատրելու չունեմ։ ԿՊ-ն պիտի հասկանա, որ
են 100 հազարավոր քաղաքացիները, որոնք չեն հաշտվում հայրենիք չունենալու մտքի հետ, մի օր գալու են իրենց դուրը, չի ստացվելու պահկվել Փաշինյանի նկարի, Փաշինյանի անձի, մանդատի, անվտանգության, ծառայողական մեքենայի կաբինետի մեջ. Յուրաքանչյուր մարդ հայրենիքի դավաճանության համար անվանական ու խիստ թիրախային պատասխանատվություն ակնարկել։ Բայց մամջենեն 3 Փարիզի քաղաքապետ ներ եկել Հայաստան, հումանիտար բեռները դեպի կորնիզոր ուղարկելու, բայց մենք ասենք, որ մեր բարձրաստիճան պաշտոնյաների քաղաքապետանից ագրեց, որևէ մեկը չէ դիմավորել այս պաշտոնյային, սա ինչ ու վերջ ձեզ միանալու պարունակում, եւ արդյոք իրապես պետք է դիմավորեին ուղերձը շատ պարզ է։ Երբ Հայաստանի այսպես կոչված իշխանությունները կես տարի հետո որոշեցին մեծ շոույով հումանիտար աջակցություն ուղարկել Գորնիձոր, որտեղ իրենք գիտեին, որ դա չի հասնելու Ղարաբաղ, ու այդ շոուն բեմադրեին, եթե ուշադրություն եք դարձրել ճանապարհի ամեն բնակավայրի կողքը, մի հատ փոխնախարար էին կանգնացրել, Արարատում մեկներ խոսում, չգիտեմ, Գորնիձորում մեուսը եւ այլն եւ այլն, իրենց համար Արցախ պահելը շոու է։ Իրենց համար Արցախի մասին խոսելը 2-3 լայք ավել հավաքելու խնդիր է։ Ու խնդիրը կայանում է նրանում, որ իշխանությունները անում են մի դավաճանական գործողություն։ Իրենք փորձում են ներշնչել հասարակությանը, որ կյանքը շարունակվում է այնպես, ինչպես կար։ Այսինքն նորմալ է, կարելի է համերգներ լսել ավականիների, ես ի՞նչ անել, ես անել, այն անել եւ այլն եւ այլն։ Դա այդպես չի։ Հենց հիմա 120 000 մեր քուր եւ եղբայր հաց չունեն։ Հետեւաբար այդ շոուի բաղադրիչը նաեւ այն, որ կյանքը շարունակվում է ինչպես որ կա։ Ես վստահ եմ, որ մեր քաղաքացիները այդպես չեն կարծում։ Ես եմ շտապ։ Առաջին հերթին պիտի զսպես ներքին դաշտում քաղաքական այն ալի բարև ձեզ, ի՞նչ հարցեր եք ժողովուրդը։ Պարոն Անկյան, որ հասարակական այս պահին երկու օրի Արցախի լինելիությունը ավտանգվում, հնարավոր է նման նախաձեռնություններով բեկում մտցնել եւ առհասարակ որպես քաղաքական դաշտում փոխված երկարամյա Նախևառ այդ վտանգի արժե ոչ միայն Արցախն է կանգնածալ Հայաստանը, դուք լավ չեք պատկերացնում, ինչ այդ երկու մարմինը ոնց են իրար հետ շախկապված, չի կարա մի մարմին առանց մյուս մարմինի գոյություն ունենա։ Երկրորդ, այս նախաձեռնությունը մեծ քաղաքական նշանակություն ունի, արդյունքը իր կողմից, բայց ինձ թվում է այդ նույն արդյունքին պետք է զուգահեռ հասնել միջև այդ, բայց ինքը արդյունքը, որ Հայաստանի ժողովրդը հանրաքվեյով ասի ոչ Արցախը Ադրբեջանի կազմում, դա կարծում եմ, որ շատ կարևոր է։ Եվ հետո այս նախաձեռնության շնորհիվ դուք տեսնում եք բավականին երիտասարդներ եւ նաեւ փորձված քաղաքական գործիչներ իրար հետ միավորվեցին, միասին աշխատեցին։ Աշխատանքի մի հատ նոր ձև է, շատ հաճելի։ Բան Մանուկյան, այսօր իսկապես շատ բարդ խոսի առաջ են կանգնած արցախցիները, գիտեք, որ Արդամով նաեւ փորձում են դերները մտցնել Արցախ, 3 միջադեպ էր եղել զբաղապահների հետ կապված։ Դուք այս իրավիճակում ինչ լուծումներ, ինչ երկեր եք տեսնում, ինչ պիտի անեն, ով պիտի անի, ինչպես… Երբ որ անիվը վնաս մեզ է շրջում։ Մինչև դու ոչ թե մինչև ուշ ցույց չտաս, մինչև համառություն ցույց չտաս, ոչ մի հարցը չի լուծվի։ Այն ինչ որ հիմա արցախցիները արեցին, դա աննախադեպ։ 120 000 մարդ իրանց փոքր ծծկեր երեխաներով, մեծահասակներով իրանց սոված, իրանց առաջարկում են, բայց ասում են այդ ճանապարհով մենք չենք ուզում վերցնենք։ Սա հերոսություն է եւ կարծում եմ, որ մեծ օրինակ է մեր ժողովրդի համար։ Միայն համառությամբ եւ ուժով կարելի է իրավիճակը փոխել։ Պարոն Մանուկյան, այս նախաձեռնությունը ասում է, որ ցանկացած իշխանություն, որը դեմ կհրաժարվի ճանաչել ցեղասպանությունը եւ Արցախը, դատապարտված է հատապարտման, այսպես ասած, հիմա փաստորեն ոչ միայն քաղաքացիական պայմանագիրի, այլ հետագայում օգտագա իշխանության այս ամեն ինչը նրան դատապարտում է։ Ինչու է թիրախ հանդերված գործող իշխանությունը, որովհետև այս հարցը անընդհատ հնչում է։
Նախևառաջ այդպիսի որոշում ազգային ժողովը ընդունել է 90 չեմ հիշում որ թվականին, բավական Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ էր բավականին դիմադրության պայմաններում իշխանության կողմից այդպիսի որոշում ընդունեց ազգային ժողովը, որ ոչ մի Հայաստանի պաշտոնյա իրավունքի դուք ստորագրել, ըստ որի Արցախը պատկանում է Ադրբեջանին։ Ինչ վերաբերում է ներկայ իշխանությունները պարզ ասում են, որ մենք ճանաչում ենք Արցախը Ադրբեջանի կազմի մեջ, միջև հիմա այդպիսի իշխանություն չի եղել, իրանց բոլոր դրական և բացական կողմերով։ Եվ սրանից հետո էլ այդպիսի իշխանություն չի լինի, այսինքն այս իշխանությունը միակն է, որ այդպիսի բան է ասում, ու բնական է, որ ուղղված է նաև այդ ուղղված է հիմնականում այս իշխանության դեմ։ Ով է միջև հիմա հայտարարել, որ Արցախը պիտի լինի Ադրբեջանի մեջ, բացի Նիկոլ Փաշինյանի իշխանությունից, որևիցե մեկը հայտարարել է Հայաստանը, ոչ, բնական է, որ սա ուղղված է նաև իշխանության ապագայում։ Ես գիտեմ ով կգնա, ես էլ չգիտեմ ով կգնա։ Ուրիշ հարցեր կան։ Հայերեն նախաձեռնությունը, որը կազմակերպում է Սամեր, դրա մասին ինչ կասեք, ինչքանով են շանսերը, որ հայերեն կարողանա գնալ եւ ազգային ժողովուրդ այդ օրինակիցը ընդունելը։ Նայեք, օրենքը ինչ է ասում։ Այս նախագիծը պետք է մտնի ազգային ժողով, տարբերակները վերցնենք։ Եթե չի ընդունում ազգային ժողովը, դա համարվում է մերժած։ Հենց մերժած է, իրանք արդեն մտնում են սահմանադրական դատարան։ Ու սահմանական դատարանը արդեն պարտավորված է այս 50,000 ստորագրությունը ունենալով ձևակերպում համապատասխանեցնել սահմանադրությանը եւ հայտարարել հանրաքվե։ Եթե միջև հունվարի 1-ը ազգային ժողովը չքննարկի այս հարցը, համարվում է ավտոմատիկորեն, որ մերժված է։ Եթե մերժված է, նորից գալիս է այդ պահը, որ արդեն հարցը տեղափոխվում է սահմանադրական դատարան։ Դա իրավական հարցեր են, ինձ անկեղծ ասած հիմա այս վիճակում ավելի շատ հետաքրքրում են քաղաքական հարցերը, որտեվ Հայաստանում ինչ որ պետք է լուծել, պետք է արագ լուծել։ Սրընթաց գնացքը գնում է դեպի անդունդ։ Մտավախություն ունեք, որ Արցախը չի կարողանա դիմանալ դրա համար։ Չէ, որ այս իշխանությունները ամեն օր մի հիմարություն կասեն, ամեն օր մի հիմարություն կանեն, անընդհատ դժվարացնելով իրավիճակը, խոսքը դրա մասին է։ Արցախցիների վրա ես վստահ եմ, որ իրանք միջևերջ կդիմանան։ Ուշ գործադրելու մասին արդյոք պան Մանեկյան, դուք կարծում եք մեր պետությունը։ Մեր պետությունը ունի այդ ռեսուրսն էլ, այդ ուժն էլ ունի, սենց ոչ թե խեղճացած պիտի վազի ինչ-որ իրանազեն կատարի, այլ պիտի կարողանա ուշ ցուցադրել։ Քաղաքականության մեջ առանց ուշ ցուցադրելու դու ոչ դաշնակից ես ունենում, ոչ էլ որևիցե խնդիր կարող ես լուծել։ Ուշ, իսկ ուշ կիրառելու ձևերը բազմաթիվ են։ Դա մի արժեք մի մտածեք, որ բռնում ես, սկսում ես գնդապետել իր վրա կրակել։ Բազմաթիվ ձևեր կան ուշ կիրառելու։ Լավ, շնորհակալություն ձեզ։ Ուշ բացել ուշ գործադրելով, լա չի նիվ։ Պահակա, որ դա հնարավոր է։ Ah, abartıcı.